Բարև ձեզ հարգելի գործընկերներ, բարի երեկո, անկախ դիտորդը 4 կազմակերպությունների կազմով շարունակում է դիտորդություն իրականացնել վաղ շաբաթի խոշորացված համայնքում, ժամը երեկոյան 6:30-ի դրությամբ մեր դիտորդները արդեն եղել են բոլոր ընտրական տեղամասերում, արձանագրել են 20 խախտում, որոնցից ընթացակարգային էին 9, խախտումներից 15 տեղամասի ներսում էին, 5-ը մերձակա տարածքում։ Ըստ էության առանձնահատուկ եւ հիշարժան էին հետևյալները, մեկը դա 14-20 տեղամասում ընտրողը փորձել է բաց քվեարկել եւ դիտորդը ոչ մեր դիտորդը դիտողություն է արել, որից հետո ընտրողը վրդովվել է, թողել գնացել է եւ ընտրական հանձնաժողովը որոշել է, որ քվեաթերթիկը պետք է մարի եւ մարած պատրված գցի քվեատուփի մեջ, ինչը ճիշտն ասած մենք էլի քննարկեցինք արդյոք հանցակազմ պարունակում է թե չէ, եկանք այն եզրակացություն հանցակազմ չի պարունակում, բայց մի քիչ խնդրարուց պահված կա ընտրական հանձնաժողովներին ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի ուշադրությունն ենք այդ դեպքին հրավիրել 14-ի 37-ում նման եւս մի իրավիճակ է եղել 14-ի 29-ում մի քիչ կուրիոզ իրավիճակ է եղել այն առումով որ ինչ որ մի պահի պարզվել է որ քվեատուփը կապարակնքված չէ երբ մեր դիտորդը փորձել է հասկանալ ինչի կապարակնքված չէ հանձնաժողովի նախագահն ասել է որ իրեն հայաքվեի դիտորդներն են ասել չկապարակնքել Ուստեղ խնդրահարույց ճիշտն ասած ոչ այդքան մյուս դիտորդներն են, ինչքան հանձնաժողովի նախագահի պահվածքը, որ դիտորդի ասելով ըստ էության ընտրական օրենսգիրք է խախտում։ Երկու տեղամասերում թիվ 23 եւ թիվ 25-ում արձանագրվել է հաղթանակ դաշինքի 3 վստահված անձի միաժամանակյա գտնվել։ Ուրեմն ես շպարգալկաներն եմ փորձում կեղծահազանգերի հետ կապված մենք կրկին ունենք կեղծահազանգեր կամ ահազանգեր որոնք փաստական հանգամանքները ճիշտ են բայց գնահատականը չի համապատասխանում արկակարգավորումներին ես ինչպես առավոտյան ասացի դրանք արդեն կային դա քվեախցիկները ուրեմն չերկիզվող պահարանում չպահենա որ այլևս վաղուց պարտադիր չի մյուսը դա շտաբ պաստառները ընտրական տեղամասի մոտ շտաբը ընտրական տեղամասի մոտ այս բոլորը խախտումներ չեն շտաբի դեպքում խախտում չի եթե դա նույն շինության մեջ չի պետք է ասեմ որ եղել են ահազանգեր 5 տեղամասերից այլ անձի փոխարեն քվեարկության կամ ահազանգը եղել է այն, որ ընտրողը եկել է ընտրական տեղամաս եւ տեսել է, որ փոխարեն քվեարկած է։ Մասնավորապես այդպիսի ահազանգեր, որոնք հրապարակային համացանցում եղել են թիվ 10, թիվ 34, 38, 36 եւ 46 ընտրական տեղամասերից մենք պարզել ենք մեր դիտորդները այցելել են այդ բոլոր տեղամասերը, որում սրանցից նշվածից երկուսով նաև ես անձամբ եմ այցելել եւ պարզել ենք, որ ոչ մի դեպքում այլ անձի փոխարեն քվեարկում, որտեղ այլ անձի փոխարեն քվեարկումը շատ լուրջ ընտրախախտում է, դա հանցագործություն, որի համար միջև մի քանի տարի կարելի է անազատության վայրում անցկացնել, ոչ մի դեպքում նման բան չկա, ինչ է իրականում եղել, ընտրողը եկել է էլեկտրոնային գրանցման սարքով անցել է էլեկտրոնային գրանցման սարքը կանաչ լույսով վառել է քվեարկության կտրոնը տպվել է, բայց երբ ընտրողը փորձել է ստորագրել, պարզել է որ իր անվան դիմաց կա ստորագրություն։ Ինչ են պարզել հանձնաժողովներում դիտորդների եւ վստահված անձանց ներկայությամբ եւ ըստ էության կոնսենսուսային համաձայնության, դա որ կողքի տողի վերևի կամ ներքևի տողի ընտրողը պատահաբար սխալ տողում է ստորագրել։ Սա շատ արտառոց իրավիճակ չէ, թեև ընտրական հանձնաժողովներ ունեն սենց հարմար կանոններ մեջը սենց տող հանած, հա, դատարկ տող, որ
ուրեմն նման իրավիճակներից խուսափվի, որ ամեն ընտրող իր անվան դիմաց ստորագրի, բայց միևնույնն է տասնյակ հազարավոր ընտրողներից լինում են դեպքեր, որ մարդ սխալ տողում քվեարկի, այս դեպքի համար դեռևս ստորագրի, այս դեպքի համար 17 թվականի կարծեմ փետրվարին կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշում կա, որով կարգավորված է, որ այդ դեպքում ընտրողի անվան դիմաց նշում է կատարվում, ընտրողը ստորագրում է նշման դաշտում, նշման սյունյակում եւ ընտրողը քվեարկում է։ Ինչը եւ մեծ հաշվով ընտրական հանձնաժողովները արել են։ Հա? Եղել է դեպք, որ օրինակ ընտրողին ասել են դու են մյուսի տեղը քվեարկի, բայց այլ անձի փոխարեն այն մյուսի տեղը ստորագրի, բայց այլ անձի փոխարեն քվեարկություն չի եղել։ Մի դեպքում թիվ 46-ում մի քիչ ուրիշ իրավիճակ է եղել, ընտրողը ինքը քվեարկել է, հետո իր հարազատին օգնելու ցանկություն է հայտնել, ասել են գնա գրանցվի եւ ինքը թե գնա գրանցամատյանում գրանցվի որպես օգնող, պատտվել եւ գնացել է էլեկտրոնային գրանցման սարքի մոտ, որ նորից գրանցվի, այդ դեպքում բնականաբար էլեկտրոնային գրանցման սարքը ասել է մի րոպե դու քվեարկել ես, կարմիր լույս ավառել եւ այդ իրավիճակն է, այս ահազանգերից նաեւ որոշում օրինակ Դողս գյուղում թիվ 34-ում նաեւ հիմա իրավապահ մարմիններն են ստուգում իրականացնում, բայց մեր գնահատականն այն է, որ ստեղ առանձնապես բան չկա եւ մենք էլ մեր մասով հանցագործության մասին հաղորդում չենք ներկայացնում, որովհետև ակնհայտ ինչպես ինչեր տեղան ստուգումներ իրավապահներն են ստուգումներ անում, բայց մեր համար պարզավոր որ մենք հանցագործության մասնահաղորդում չենք տալիս, որովհետև պարզավոր հանցակազմ չկա։ Ես պետք է նշեմ, որ ոստիկանության ծառայողների մասով որոշ դիտարկումներ կան, առավոտյան ժամերին նկատվում էր ոստիկանության ծառայողների որոշակի թեր հրահանգավորման դրսևորումներ, մասնավորապես ոստիկանության ծառայողները տեղյակ չէին, որ նախ հաճախ տեղյակ չէին, որ ընտրական տեղամասից դուրս իրենց գործառույթները կարող են եւ պետք է անեն անկախ հանձնաժողովի նախագահի հրավիրից, այսինքն տեղամասի ներսում հանձնաժողովի նախագահի հրավերով, բայց դրսում իրենց նախաձեռնությամբ կամ այլ անձանց կողմից, այդ թվում նաեւ դիտորդի կողմից խնդիրներ մատնացույց անելու դեպքում իրենք պետք է գործեն։ Եվ երկրորդը դա այն է, որ ընտրական օրենսգրքի կարգավորումները արդեն մի քանի տարի առաջ ընդունված ենթադրում են, որ առհասարակ անձանց շարունակական գտնվել ընտրական տեղամասի մուտքից 50 մետր շարավեղով արգելված է։ Նախկինում դա կոչվում էր կուտակում, եւ կուտակումը վիճելի էր, քանի հոգին է կուտակում։ Հիմա առհասարակ որևիցե մեկը տեղամասի մուտքի մոտ շարունակական գտնվելու իրավունք չունի։ Եվ ոստիկանները դրանից հաճախ անտեղյակ էին։ Եվ կուտակումների մասով ես կուզենամ ստեղել մենք հստակ հասկանանք ինչ է կուտակումը, որտեղ հաճախ տեսնում ենք ահազանգեր կուտակման մասին, մենք օրինակ մեր առաքելությունում կուտակում չենք անվանում, երբ որ ընտրողների հերթը։ Երբ որ ընտրողները եկել են եւ հերթ են կանգնել, որպեսզի քվեարկեն, մեր ընկալմամբ այստեղ չկա խախտում, եւ մենք դա չենք առանձնացնում։ Մենք դա տեսնում ենք, որ այո, կա ընտրողների բարձր ակտիվություն, միգուցե արժի հասկանալ, թե այդ բարձր ակտիվությունը ինչով է պայմանավորված, որտեղ երբեմն մի քիչ կասկածահարույց է, հեսա դրա մասին կասեմ, բայց առհասարակ դա խախտում չի։ Մենք արձանագրում ենք խախտում, այդ թվում կուտակում, երբ որ տեսնում ենք, որ տեղամասի ներսում կամ դուրսը մարդիկ են կուտակված, որոնք որ ընտրող չեն, այսինքն ընտրող չեն ասելով, այդ բան չեն, հերթում չեն, դիտորդ չեն, վստահված անձ չեն, այլ ուղղակի այդտեղ կուտակված են։ Դա ենք մենք անվանում կուտակում եւ ոչ թե ցանկացած մարդկանց հերթը մեր համար կուտակում չի։ Եվ ինչ վերաբերվում է իմ ասացին, եղել են տեղամասեր, որտեղ առավոտյան ժամերին մասնակցություն եղել է բարձր, այդ թվում եղել է տեղամաս մի գյուղում, որտեղ առավոտյան ժամին եղել է շատ բարձր մասնակցություն։ Մենք մեզ համար դա մի քիչ տարօրինակ է, մենք դրա բացատրությունը չունենք, որտեղ նույն գյուղի կողքի տեղամասում նույն առավոտյան ժամին մասնակցությունը եղել է շատ ավելի пассив, եւ առավոտյան ժամի բարձր մասնակցությունը ամեն դեպքում բնականաբար խախտում չի, բայց պետք է հասկանալ որ հանգամանքներն են դրան հանգեցրել, որովհետև առավոտյան ժամին սովորաբար մարդիկ Կիրակի առավոտյան նախընտրում են քնել։
մարդիկ կարող են առավոտյան ժամին գնալ քվեարկելու, օրինակ եթե պիտի գնան գյուղատնտեսական աշխատանքների, գալիս են առավոտ 8-ին արագ քվեարկում են եւ գնում են իրենց ընդհանրենք արոտավայրը, բայց Ստեղ խնդիրն այն է, որ նախ սեզոնն այդպեսին չի հիմա եւ երկրորդը օրինակ ունեն գյուղ, որտեղ մի տեղամասում առավոտյան բարձր մասնակցություն, մյուս տեղամասում չկա մասնակցություն եւ դա մեզ համար մի քիչ տարօրինակ է, որովհետեւ այդ նույն երևույթը պետքա որ լիներ մյուս տեղամասում եւ այստեղ ես ասեմ ինչ ենք մենք սրա վրա ուշադրություն դարձնում, որովհետեւ եթե ընտրողների նկատմամբ կա massայական կամ գոնե տվյալ տեղամասում massայական, տվյալ տեղամասի մասշտաբով massայական ապօրինի ազդեցություն, ապա այդ ապօրինի ազդեցություն տարածողները իրենց ճակերտավոր ենթարկեցված ընտրողներին հրահանգում են, որ իրենք առավոտյան շատ շուտ գան քվեարկեն, որպեսզի տեսնեն ով եկավ, ով չեկավ եւ միջև տեղամասի փակումը միջև երեկոյան 8-ը առավելագույն ժամանակ ունենան, որպեսզի չեկածներին ասեն կամ ստիպեն կամ չգիտեմ ինչ անեն, որ այդ մարդիկ գան։ Հա դրա համար առավոտյան ժամերին բարձր ակտիվությունը, առավելևս երբ որ այդ ակտիվությունը տարբերվում է ուրիշ տարածքներից։ Մեր համար տարօրինակ է, բայց նորից սա դեռևս չի նշանակում, որ մենք պնդում ենք, որ այդտեղ եղել են խնդրահարույց երևույթներ, պետք է հասկանալ, թե ինչ էր եղել այդպիսի պահվածքը ընտրողների։ Եվս մի բան ասեմ, որ ժամը 6 մոտավորապես կեսի միջակայքում մոտ 20 րոպեով եղել է հոսանքազրկում, չմիացնում, բայց մենք ուսումնասիրեցինք, կարծես թե 2 տեղամասերում է միայն դա եղել, թիվ 8 եւ թիվ 13 տեղամասերում մոտ 20 րոպե։ Այսինքն այդ ընթացքում տեսախցիկներն են անջատվել։ Այդ ընթացքում այո տեսախցիկներն էլ չեն աշխատել։ Եվ հանգամանքները պարզ են։ Հոսանքազրկումը եղել է նաև ավելի մեծ, այսինքն նաև փողոցային լուսավորություններ նաև անջատվել, այդ ընթացքում մենք տեղամասերից մեկում ունենք դիտորդ, մյուսում սկզբից չունենք, բայց շատ արագ ուղարկեցինք, ոնց որ թե տեղամասերից ոչ մեկ չի ասում, որ ինչ-որ այլ խնդրահարույց երևույթներ դիտվել են այդ 2 տեղամասերում։ Հետևանքով ընդամենը 2 ընտրատեղամաս է հոսանքազրկում։ Այո, մնացած բոլոր տեղամասերի կամերաները ստուգել ենք, մնացած բոլորը աշխատում էին, process-ը ընթանում էր։ Բոլոր դեպքերում էլեկտրական հոսանքի մատակարարման